Չայն Ալիկ Մեդիայի հարթակում վաղը հաղորդաշարն է։ Մենք Ստամբուլում ենք եւ այսօր զրուցելու ենք լրագրող Գրող Ջանսու Չամլըբելի հետ։ Տիկին Չամլըբել, շնորհակալ եմ ոժ ժամանակ գտակ հարցազրույցի համար։ Ջանսու Չամլըբել, լրագրող, քաղաքական վերլուծաբան, իեղել է турքական Հյուրիթի Վաշինգտոնի թղթակիցը, minIndex 5 տարի հյուրիթի համար քաղաքական ռեպորտաժներ է պատրաստել։ 2015 թվականի ապրիլին հայոց ցեղասպանության 100-ամյալի հриթով հարցազրույց է արել Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանի հետ։ Ներկայում լրագրությամբ չի զբաղվում։ Այսօր խոսելու ենք վերջերս ողնարկած Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացի շուրջ։ Վստահ եմ դուք նույնպես կարծում եք, որ այն պետք է ողջացվի երկու կողմի համար շահավետ քննարկումներով ama minchev hayastan turkiye haraberutyunneri karkhavorman khntirnerin antsnel e mi harts kuzey ital duk turkiyei ayn batsarik lragrognerits'ek ov hayastani nakhkin nakhaga ser sarksiany het hartsazrutsay antskatsrel min pokor qpatmek zer tpapavorutyunneri massin gazetecisiniz biraz izlenimimizi anlatırmasınız tabi ben davet için teşekkür ederim iharke Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Հայաստանից եկած մեր ընկերների հետ նման նախագծի շրջանակում հանդիպումները միշտ հաճելի են։ Հիմա, երբ հարցրիք, սկսեցի հիշել եւ հիմա ապրիլ ամիսն է մոտենում, չէ՞։ Արդեն մոտ 7 տարի է անցել։ 2015-ին էր։ 2015, ցեղասպանության 100-ամյա տարելիցի առիթով Երևանում էի։ Հերանդ դինգ հիմնադրամի կազմակերպած այցով էինք այնտեղ։ Ես այն ժամանակ Երևանում գտնվող միակ լրագրողը չէի, կարծեմ 5-6 թուրք լրագրողներով էինք։ Այդ շրջանում ես Հյուրիեթ թերթի քաղաքական ռեպորտաժներն էի պատրաստում։ Գրում էի Թուրքիան թուրքերին նկարքախոս ունեցող Հյուրիեթ թերթում, եւ այդ հարցազրույցն այնտեղ էր հրապարակվելու։ Հետևաբար, իրականում, ինչպես ասացի, դա པարզ եւ հերթական մի հարցազրույցից շատ ավելին էր գիբի geçti։ Yani bu soruları gördü Grete Mich petakan banaktsyunnerin mananantsav. Այսինքն հարցերը ցանկացան նախապես տեսնել։ Ես հարցերը հիմնական գծերով ուղարկեցի։ Եվ իհարկե, յենթադրում եմ, որ այդ հարցերին նրանք պատրաստվել էին։ Այսինքն նախագահին եւս նախապատրաստել էին։ Հարցազրույցից հետո ես նրա տված պատասխանների հիմնանը տեքստ պատրաստեցի։ Այդ տեքստը նորից տեսնել ցանկացան տեքստում ներառված մի քանի արտահայտությունները եւս մեկ անգամ շতկել ցանկացան։ Ես էլ, ինչպես բոլոր լրագրողները, պայքարեցի, որ նախապես իրենց ուղարկված հարցերի պատասխանները տեքստից չհերացնեն։ Ինչպես ասացի, այս ամենը գրեթե դիվանագիտական բանակցությունների նման անցավ։ Սա ին հայկական հարցին մեծ կարևորություն տվող եւ այս ոլորտում աշխատող մի լրագրողի ցանկությունն էր բայս հյուրի է օրաթերտն է ի վերջո միան 7 sene önceki hürriyet gazetesiyle bu Saylasen vor 7 տարի առաջվա հյուրիեթի եւ այսօրվա հյուրիեթի միջև տարբերություն կա հյուրիեթը վերջին շրջանում Թուրքիայի Հանրապետության քաղաքական մեծ կשר ունեցող թերթն է մի թերթ է որ տարիներ շարունակ այնպիսի լեզու է օկտագորցել հատկապես հայերի քրդերի եւ միշարք փոքրամասնությունների հետ կապված լուսաբանումներում որ մեծ քննադատության կարող է արժանանալ։ Հյուրիթի այն ժամանակվա խն봐գիր Սեդադ Էրգինին շնորակալություն։ Նա նույնպես շատ համարցակ որոշում կայացրեց։ որովհետև Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանի կողմից պահանջ էր դրվել, որ հարցազրույցը հենց 2015 թվականի ապրիլի 24-ին հրաπαրակվի։ Շատ խորրտանշական միամսաթիվ եւ պահանջ և այն որ թերթի ղեկավարությունը դա ընդունեց ու համարձակություն ունեցավ նման քայլի գնալու իմ կարծիքով այն ժամանակվա համար շատ կարևոր երևույթ էր պատմական երևույթ էր յուրիի թերթնել իմ կարծիքով այդ ժամանակ իրավիճակը շատ լավ կառավարեց օրինակ շատ པարզ ասեմ Այսօր 2022 թվականին, երբ 100-երորդ տարելիցը չէ, իհարկե ապրիլի 24-ն ամեն տարի է կարևոր։ Դա նկատի ունեմ, բայց այս տարի երազում կտեսնենք նման հartzazrutyi հրաπαրակումը։ Հիմա Թուրքիայում Էրդողանի կառավարության կողմից անուղղակիորեն վերահսկվող ոչ մի մեդիա նման հartzazrutyi չի կարող հրաπαրակել ըը, կսա մի şey دەս ծորեմ։ ըը, օ զաման քի ճամուրbaşkan Սերժ Սարգսյանը։ Կարճ մի հարցի ես։ Այն ժամանակվա նախագահ Սերժ Սարգսյանի մտածումներ ու վերաբերմունքը Հայաստան-Թուրքիա հարաբերությունների ինչպիսին էին։ Ձեզ համար նոր բան բացահայտեցիք։ Աчыкճըսը, ըը, շատ fazla կենդինսին էլը վերեն մեկ քաղաքական գործիչ։ Իրանում նա այնքան էլ իրեն բացահայտող քաղաքական գործիչ չէր։ Այդ կարճ ժամանակում ես հստակ հասկացա, որ փորձում էր իմ դեմքը կարդալ, հասկանալ թե մտքովս ինչեր են անցնում։ Թուրքայի ու турքերի նկատմամբ անվստահություն կար Երևի։ Այսինքն, ես հիմասա այսպես ասում եմ, այս լրագրողն էլ ասածներս ամբողջությամբ նույնքեր փոխանցելու համար նշումներ է անում, բայց գուցե գլխիս մի խո խաղ խաղան։ Արդյոք Թուրքիայի հանրապետության ու պետության մի շարք արձագանքներից վախենալով, ինչfor բան, որ ես չեմ ասել կամ մի բան, որը ես չեի նախտրի, թերթի գլխավոր աջում կհրաπαрақվի։ Ինչปիսի լրագրող էնա։ Այսինքն երկու կողմերի միջև արկա անվստահությունը ես կարդացի նախագահ Սարգսյանի դեմքին։ Վերջին 30 տարվա ընթացքում մենք Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարկավորում արտահայտությունը շատ ենք լսել։ Այս կարծես ոչ ոք ամբողջապես չգիտի թե դա ինչ է։ Փորձենք իևս մեկ անգամ հասկանալ կարկավորումն ասված ինչ պետք է լինի մի նորմալleşmeden հիմա ղեկավարումը պետք է ընդհադրի հետեվյալը երկու երկին իրար ճանաչում են բայց դիվանագիտական հարաբերություններ չունեն պետությունների միջև ղեկավարում ասված նողված է դիվանագիտական հարաբերությունների հաստատմանը 2009-ի արྩանագրությունները եւս դրանց մասին են բայց ցավոք ծախողվեցին հիմա նորից փորձ է արվում նույն ուղու վրա կանգնելու այսինքն այստեղ իրականում կարծում եմ մի sıխալ է արվում եւ կորսված տարիներ ունենք անցյալում Տեսեք, 2009 թվականից ինչորս 13 տարի է անցել, եւ երկու կողմում էլ երկրների ղեկավարները կամ կառավարությունները կապչունի փոխվել են, թե չէ, ինչ են արել հասարակությունների միջև կառկավորման հասնելու համար։ Հիմնական խնդիրը սա է։ Այսինքն՝ մի խումբ լրագրողներ, մի խումբ լրատվամիջոցներ, քաղաքացիական հասարակության միշարք կազմակերպություններ, երբեմն ֆիլմարտադրողներ, գիտնականներ, երբեմն երբեմն հանդիպել են կուչիկ-կուչիկ բուլիշմալերը եւ կենդի արալարինդա Ոնեն, բայց աննշան։ Ես ինչպես Յուրի Աթիորինակով ասացի, այդ երևույթը պետք է արտա solution-ի հիմնական լրահոսում։ Ձեր երկրի բնակչությունը բավականին փոքր է։ Ձեր երկրում հիմնական լրահոսում արտա solution-ը գուցե մի քիչ ավելի հեշտ ու արագ լինի։ Բայց սա 85 միլիոնանոց երկիր է։ Այստեղ դա տարածելու համար միայն լրագրողի, գիտնականի, ֆիլմարտադրողի փոքրիկ խմբերի ջանկերը չեն հերիքում։ Ազգային արշավներ պետք է իրականացվեն։ Օրինակ, հիշում եք, ներողություն եմ խնդրում արշավը կար 2000-ականների վերջում արցանագրություններից առաջ։ Özür diliyorum kampanyası vardı 2000'lerin sonunda protokollerde ayo storica havakeyin ançkatnım ait martkans nikatsmanp tashnaman karachatsav bayt srank karavor nakhadzernut'ner'eyn aysink'an 2000-is 2010-a tvakaneri intaskum turkiyum shat aveli azad khagakakan mt'nolorter Արդարություն եւ զարգացում կուսակցության իշխանության առաջին շրջաններ եւ ավելի բաց հասարակության մեջ բաց ազատ քննարկումների տրամադրող քաղաքականություն էր վարվում։ Նախագահ Էրդողանի ղեկավարման նաեשי դեշտի։ Նախագահ Էրդողանը փոխվեց։ Նախագահ Էրդողանի ղեկավարման ընկալումը փոխվեց։ Իմ նշած ժամանակահատվածում ԱԶԿ-ի կառավարման առաջին շրջանում կար եվրամիության անդամակցության նպատակը։ Թուրքիայի դեմքը դեպի արևմուտք է շրջված։ ԱԶԿ-ն այդ շրջանում փորձեց ողջ աշխարհի առաջ ստեղծել ռեֆորմիստ և լիբերալ շարժման մի կերպար։ Եվ հետևաբար փորձեց Հայաստանի հետ հարաբերություններում բաց երևալ։ Կիպրոսի հարցում պատրաստական լինել։ Եվրամիության անդամակցության գործընթացի ողնարկի համար ար վող շատ մասշտաբային ռեֆորմներ կային։ Արդարադատության ոլորտում, խոսքի ազատության ոլորտում, խոս� յուրց բոլոր ոլորտներում։ Mişark reformների մասին էր խոսում Թուրքիայի Հանրապետությունը, ԱԶԿ-ի իշխանությունը։ Եվ այս քուսակցության գլխին էլ այն ժամանակ վարչապետի պաշտոնում Էրդողան էր կանգնած։ Դիեր բութուն սեկտորլերե կադար յայիլան, իշտե բի տակիմ տայիթլերդե բուլունդու Թուրքիա Ջումրեյետի, ԱԿՊ հյուկեմետի վե օ պարտիին բաշինդա դա յինե բաշբական։ Հիմա հետահայացնալով մենք Թուրքիայ ներսում հետևյալն ենք փորձում հասկանալ։ Արդյոք իսկապես մտածում էր Էրդողանը սրանց իրականացման մասին, թե պարզապես այն ժամանակ աշխարհին եւ Թուրքիայի որոշակի հատվածներին հաջողանալու համար այդ օրակարգը վերին աստիճանի օպորտունիստական ճեվով օգտագործեց։ Իմ անձնական դիտարկմամբ սա օպորտունիզմ էր։ Իմ անձնական որակ գնահատումը՝ սա մի օպորชันիզմ դա։ Ավելի վաղ սկզնական շրջանում գույսը հետեւյալ արդարացումը կար։ Զինվորականները որոշ ուղություններով իմ այս բաց քաղաքականության դեմ են։ Ուննոման բաներ եղան, օրինակ Կիպրոսի հարցում 2004-ին առարգություններ եղան նոր քաղաքականության դեմ։ Եվրամիության գործընթացին զինվորականներն այո առարգեցին։ Այս ամենը եղավ։ Բայց հիմա խոսում ենք Միերդողանից, որն արդեն 2018-ից հետո, այսինքն վերջին 4 տարիների ընթացքում ամբողջությամբ իշխում է պետության պետական կառույցների անվտանգության արդարադատության մեխանիզմների անկանխбаնակի վրա։ Որն է արդարացումը։ Եվ միปահ երկիրը գնաց ազգայնական այնպիսի դիսկուրսի, ինչպիսին անգամ 2000-ականներին չեր եղել։ Հետևաբար ես անկեղծ ասած մտածում եմ, որ Հայաստանի հետ այս եկեք մի անգամ էլ սկսենք, փորձենք մտածումը՝ մեկ ընդհանուր փաթեթի մի մասը։ Դա ինչ փաթեթ է։ Գիտեք, թուրքական տնտեսությունը բավական ժամանակ է, արդեն 4-5 տարի է մեծ դժվարությունների մեջ եւ արևմուտքի աջակցությունը ներդրումներն այսօրվա իշխանության համար շատ արժեքավոր են։ Հետևաբար իրականում Հայաստանի հետ ցսած գործընթացը ես համարում եմ արևմուտքի հետ հարաբերությունները նորոգելուն ուղղված ջանքերի փաթեթի մի մաս։ Իսկ այս փաթեթի մեջ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորումը ներառելու հնարավորությունն էլ պատերազմը պատերազմի արդյունքն ընձեռեց ինչու ադրբեջանի Թուրքիայի նկատմամբ կիրառվող Ղարաբաղ շանտաժը սavaş oldu savaşın sonucu oldu çünkü neden azeri azərbaycanın թուրքիա üzerindeki կարաբա շանտաժ այո ջնշումը վերացավ հետեւաբար իրականում այսօր Թուրքիայի ձերքերն ավելի ազատ են սակայն անկեղծության հարցում ինձ համար շատ մեծ հարցականներ կան almasını sormak. Yesday yuzum hartsnel. Şimdi gerçekten Türkiye'de bu normalleşme. Ayrım Türkiye miskapes ka? Karkhavorman anarajestutsyan zgatsum, tesa parzapes artakin khagakakanutyan mi masne. Aisink'en hents ait anqeqts'yan tesankyunits ham ts'ankanum hartsnel. Hasarakutyan khagakakan gort'ichneri Türkiye khagakhatineri orakarkum. Ais karkhavorum nirapes ka, tesa parzapes zer nshats patheti mi masne gündeminde var mı yoksa bu sadece bu sizin dediğiniz paketin bir parçası mı yok insanların gündeminde yok ya inanır mısınız çka martkans orakarkum çka kahavatak ay sor türkiyum martkans orakarkum çka səхал մի հասկացեք եւ հայաստանի մեր ընկերները եւս թող սխալ չհասկանան ոչ թե այն պատճառով չկա որ չի կարևորվում այլ Թուրքիայի ճյուղավորթի համար մեծ մի հատվածի միակ օրակարգն այս պահին տնտեսության վիճակն ու ապրոստի միջոցի խնդիրն է գահավաթ եթե սրանից 2 տարի առաջ ինձ հարցնեիք Սիրիան այո օրակարգում էր կարևոր էր Թուրքիայի ճյուղավորթի տեսանկյունից այսօր ես չեմ կարծում որ արտակին քաղաքականության որևէ հարց Թուրքիայի ճյուղավորթի օրակարգում կա Սրա հիմնական պատճառն էլ այն է, որ մարտիկ ամեն օր փորձության են ենթարկվում իրենց գրպաններն ու շուկայի դատարկ պայուսակները լցնելու համար։ Հետևաբար Հայաստանի հետ սկսված գործընթացն այս անգամ հանրությանը շատ ցածր տոնով ներկայացված եւ սրա հետ կապված, ինչպես կզգում նշեցի, կառավարությունը ոչինչ չի անում հասարակությանի հشتեցման։ Այսինքն այս կարգավորման հասարակությանը վերաբերող mass-ով Շատ հարցերում ես Էրդողանի իշխանությանը բաց քննադատող լրագրող եմ։ Բայց եթե Էրդողանը սա կարողանա հաջողել, կշնորհավորեմ։ Այսինքն, սա պատմական հարց է։ Yani bakın bu sizin buraya gelmeniz. Այսինքն, տեսեք, duk yekelek այստեղ Կարգախորման հետ կապված հասարակության աչքին կնող հատվածների հետ զրուցելով փորձում եք հասկանալ այս ամենը։ Սա շատ կարևոր ջանք է։ Թուրքիայում նման բան չի արվում։ Թուրքիայում այս թեմայով հետաքրքրվողներս միայն մի բուր մարթիկ են հետաքրքրվող ընտաշքին հետևող եւ Երանի ինչ որ բան լինի ասող։ Շատ հարցերում ես Էրդողանի իշխանությանը բաց քննադատող լրագրող եմ։ Բայց եթե Էրդողանը սա կարողանա հաջողել, կշնորհավորեմ։ Այսինքն սա պատմական հարց է, եւ մի բան երբեք չպետք է մոռանանք՝ երկրների պատմություններում այսքան խորը werke-ով լի խնդիրների շուրջ հասարակության հետ կարող են խոսել միայն ժողովրդի աջակցությունը վայելող առաջնորդները։ Էրդողանն այդ ուժը ունի, այդ ուժն օգտագործում է, ոչ։ Ardon'un böyle bir gücü var. Bu gücünü kullanıyor mu? Hayır. Biz yine bu normalleşme sürecine dönelim. Eee bu kez bu normalleşme Beradarnan karkhavorman gortzntatsin. Այս անգամ կարգավորման գործընթացին նախաձեռնությունը Թուրքիայից եկավ եւ ինչպես նշեցիք 44 օրյա պատերազմից հետո։ Եվ կարծես սա երկխոսությունը, երկօգմանի գործընթացը առանց երրորդ պետության ներգայացքամասնակցության։ Əs tez Hayastanin və Türkiyənin mücavir iki cəmi qarxavorum niratesakanə İkilibin normalleşmə gerçekçi bir şey mi? Deil. Benim baktığım yerden değil. Şimdi birincisi voç, imtesankyunits voç. Nah, Azərbaycanin Qarabağı hərçəy şurç cənşumu, ankam yete ayspahin təvumə te da durs e ayspors entasits Damoklyan sırınman mi banə. Այսինքն Թուրքիայի Հանրապետության եւ Ադրբեջանի հարաբերությունները Թուրքիայի դիվանագիտության մի անկյունում միշտ լինելու են։ Արևմուտքն էլ իր հերթին գործընթացի մի անկյունում կարող է լինել։ Օրինակ 2009-ի այդ արྩանագրությունների իстоրագրման ժամանակ Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարները ներկա էին։ Հայաստանի եւ Թուրքիայի արտգործնախարարների ទីկոնքում կանգնած եւ գնացին ասելով գործընթացն առաջ էին մղում։ Հիմա նման խմբի կարիքը չկա, բայց Ռուսաստանը, Պուտինը, որպես Ադրբեջանից շատ ավելի ուժեղ մի գործոն, այս գործընթացի մի անկյունում լինելու է։ Bu sürecin kıyısında bekliyor olacaktır։ Bu süreci baltalamak, sabote etmek için elinde en büyük güç olan kişi, այս գործընթացը խարխելու, սաբոտաժ անելու ամենամեծ կարողությունն ունեցող անձը Վլադիմիր Պուտինն է։ Հետևաբար ես շատ կցանկանայի հետևյալն ասել որ Թուրքիայի եւ Հայաստանի միջև կարգավորման գործընթացն ու հաշտեցման ջանքերը հնարավոր է հաջողել միայն երկու պետությունների եւ երկու երկրի ղեկավարների միջոցով բայց սա իրատեսական չէ ցավոք նման վերլուծություն չենք կարողանել եւ Ուկրաինայի այս պատերազմը եւս ցավոք այս գործընթացը թունավորելու պոտենցիալ ունի Դուณյադե կի պեկ չոկ դիշ պոլիտիկա դոսյասն օլդուի գիբի բենջե բու սուրեջի դե զեհիրլեմե պոտենցիալինե սաիբ Evet tabii. Karoğay azdel ayo iharke. Եվ որպես նախորդ հարցի շարունակություն, առանց նախապայմանների կառկավորում, սա պարզապես կառքախոս է, թե իրապես հնարավոր է։ Yani şu tabii ön koşulsuz derken İharke, առանց նախապայմանների կառկավորում ասելով Թուրքիայի հանրապետությունը հասկանում է հետեւյալը։ Ես ասեմ 1915 թվականի ապրիլի 24-ը ճանաչում եմ որպես ցեղասպանություն, դրանից հետո թող գործը ընթացաշարունակվի։ Այսինքն նման նախապայման իմ արchev մի դրեք։ Եթե նման նախապայման չլինի, ես ամեն ինչ կկննարկեմ։ Սա է Թուրքիայի դիրքորոշումը։ Եթե Հայաստանի այսօրվա կառավարությունը կամ Հայաստանի մեկ այլ կառավարություն պարտադիր պահանջի Թուրքիան ող ցեղասպանությունը թող ճանաչի, հետո ես նրա հետ կխոսեմ։ Եթե նման դիրքորոշմամբ նստի Սեգանի շուրջ այդ բանակցությունը հաջողելու շանս չի ունենա։ Եվ դա արդեն բանակցություն չի լինի, պարտադրանք կլինի։ Bu müzakere de değildir. Bu bir dayatmadır düşündüğünüz vakit։ Է, մի də böyle bir unsur var, sizin dediğiniz az önce dediğiniz gibi güvensizlik։ Megal Gorgon եւս կա, ինչպես քիչ առաջ նշեցիք, անվստահությունը։ 44 օրյա պատերազմից հետո Թուրքիայի նկատմամբ անվստահություն կա և հայաստանում միշարք մարտիկ Թուրքիան ու Ադրբեջանը որպես մեկ ամբողջություն են անցալու։ Այս գործընթացը հաջողելու համար ըստ ցես Թուրքիան Ադրբեջանից մի փոքր հերրու պետք է իրեն պահի։ Թե նոման բանի մասին անգամ խոսել չենք կարող։ Չի yapmalı yoksa yani bu sürecin başarıya ulaşması için yoksa böyle bir olanak bile konuşamaz։ Şimdi şöyle Իհարկե, պետք է կարողանան խոսել։ Իդիալական սցենարով երկու երկրները՝ Հայաստանն ու Թուրքիան, ոչ մեկի ազդեցության տակ չմնալով պետք է խոսեն։ Թուրքիան առանց Ադրբեջանի ազդեցության տակ մնալու, Հայաստանն առանց Ռուսաստանի ու Պուտինի ազդեցության տակ մնալու։ Երկու երկրներն անկախ պետք է իրենց որոշումները կարողանան ընդունել ու բանակցությունները վարել։ Իդեալական տարբերակը սա է, բայց սա չի լինելու ինչպես ասացի։ Սրա հիմնական պատճառն է ոչ միայն այս 44 օրյա պատերազմում Ադրբեջանի հաղթանակի համար Թուրքիայից ցուցաբերած մեծ աջակցությունն է, այլ նաև տնտեսական շահերը։ Կատարյալ սցենար կլիներ, որ իվ Թուրքիայի ժողովուրդը եւ Թուրքիայի կառավարությունը առանց ոչ ովե մեկի ազդեցության՝ տակ մնալու իրենց սեփական պարամետրերով Հայաստանի հետ այս հարցը լուծեին, բայց գործն այս պահին այդ ուղությամբ չի գնում։ ben bunun İharkey es ayis harti patasxan n arten statsa bets miyev nuyna tsankanum hartsnel özs ces hayastani yev turkiyayi hamar ayis pahin irakan karkhavorman anrazher bolor paymanner narqa en bütün şartlar var mı maalesef yok Ցավոք ոչ։ Եվ դրա արջև կանգնած ամենամեծ խոչընդոտն ըստ ազգային քաղաքականություններն են։ Բայց այն որ այս գործընթացը սկսվել է, թեկուզ դանդաղ ընթանա, թեկուզ սայթակումներ լինեն, անկամ եթե մենք վեց ամիս հետո համաձայնագիր կընկելու կետին չհասնենք, միևնույնն է, դրա ողնարը շատ կարևոր է։ Սա չեմ ասում այս գործընթացի կարևորությունը նվազեցնելու համար։ Ես իսկ ցերտե ցանկանում եմ, որ գործընթացը շարունակվի։ Թուրքիայում կայանալի քննություններից կամ Հայաստանում ընթացող ներքին ալեկոցություններից անկախ Թող այս գործընթացը չընդհատվի։ Հաջորդ տարի որ երկրում, որ ղեկավարն էլ լինի իշխանության, թող այս գործընթացը շարունակվի։ Մի քանի տարի անց գուցե երկպետություններն ասեն՝ «Լավ, մենք պարամետրերի հարցում համաձայնության եկանք»։ Դիվանագիտական հարաբերությունները հաստատվում են։ Արդեն Անկարայում Հայաստանի դեսպանությունը լինելու, արդեն Երևանում Թուրքիայի հանրապետության դեսպանությունը լինելու, երբ սա ասեն, հասարակությունները նույնպես պատրաստ պետք է լինեն։ Սեղանի այդ ոթքն այս պահին չկա։ Այդ պատճառով սեղանն ուղիղ չի կանգնում։ O ay a şu anda masanın eksik. Masa o yüzden ayakta durmuyor։ Vornam medyayı taşınais gorts untatsum։ Medyanın rolü çok önemli. Վե Բեն buradan Է Էրմենիստանի դե կի մեդիայը դերը շատ կարևոր է։ Եվ ես այստեղից հայաստանի քաղաքացիական հասարակությանը, հայաստանի իմ горծ ընկեր լրագրողներին հետեւյալ կոչն եմ անում։ Եկեք մենք հնարավորինս շատ հանդիպենք։ Քիչ-քիչ վերադառնանք 2000-ականների վերջի եւ 2010-ականների սկզբի մթնոլորտին։ Համատեղ ժողովներ կազմակերպենք։ Հանդիպումներ կազմակերպենք։ Եթե մենք դա անենք, երբ հասարակությանը պատմելու պահը գա, կարծում եմ մենք, եմ մենք կարևոր դեր կստանձնենք։ Մենք կարևոր դեր կստանձնենք։ Այո։ Եվ վերջում հարց, որ տալիս եմ մեր բոլոր հյուրերին։ Կարգախորհման գործընթացի հիմքում երկու կողմերն էլ իրենց քաղաքական ու տնտեսական նպատակներն ու շահերն են դնելու։ Իսկ ինչը պետք է լինի այս գործընթացի բարոյական հիմքը։ Այսինքն բարոյական առումով ինչ սկզբունքներ պետք է դրվեն գործընթացի հիմքում։ En önemli şeyi sordunuz. Bu işin en önemli boyutu bu. Bu savaşın bir kazananı, bir kaybedeni olabilir. Ամենակարևոր հարցը տվեցիք։ Այս գործընթացի ամենակարևոր հարցը սա է։ Պատերազմում հաղթող ու պարտվող կողմեր կարող են լինել։ Կամ գուցե ոչ մի հաղթող էլ չլինի։ Երկու կողմերն էլ շատ մեծ կորուստներ կարող են ունենալ։ Բայց պատերազմում ամենամեծ verk-ը ստացողները ռազմադաշտում պատերազմողներից ավելի հասարակություններն են։ Ես կարծում եմ, որ երկու հասարակությունն էլ այս հարյուրամյա վեճից շատ մեծ վերքեր են ստացել ու մեծ վնասներ են կրել։ Ես ցեղասպանություն ասելուց հրաժարվող միլիոնագրող չեմ։ Ցեղասպանություն ասել չցանկացող շատ գործընկերներ, ընկերներ ու թուրքեր ևս կան։ Նրանց ել չեմ կարող քննադատել։ Բոլորն այս հարցի շուրջ իրենց megennabanutyunu կարող են ունենալ։ Սակայն կարևորը ոչ թե այն է, թե ինչ անուն կտանք։ Կարևորն իրականում մեր հաշտեցումն է։ Այսինքն կարևոր է, որ մենք պատերազմի ցելադրած պայմաններն էին այդպես ստացվեց, մտածмам հետաձգելով դրա հետ առերեսվելուց չխուսափենք։ O yarayla bir karşılaşması lazım Türkiye toplumunun. Savverke. Türkiye'yi hasarakutuna ais verki het petkhetsanutana, bats mi ayl verkel unen Hayastan nu vogch ashghari hayera. Mi ayn tsagaspanutyan khorutyam, tsavov u tkhrusyanp aisor mezmi naek. Aisor Turkian shat kosmopolit yerkir e, shat enthartsak taratsk e. Yerp nayumek Türkiye'yi hasarakutuna tesek. Իմ տանօկնականը նա ու մի աղջիկ ախնամքն եմ վստահել, ով համարվում է իմ ընտանիքի անդամն ու ես նրան որպես իմ քույր եմ ընդունում։ Երևանից է։ Մենք միասին ենք ապրում։ Երևանը։ Մենք ճերմակ ենք ապրում։ Եվ յևնիոր նրան նույնպես կարող եք հարցնել։ Մենս հետ միասին այս հասարակության մեջ ապրող եւ ձեր երկրից եկած մարդկանց հարցրեք։ Նրանցից ոչ մեկը որևէ վտանգառական չի ենթարկվում։ Պատմության մեջ այո, խնդիր ունենք։ Սրա հետ պետք է հաշտվենք ու առերեսվենք։ Բայց ես ցանկանում եմ Հայաստանի մարդկանց հետեւյալն ասել։ Այսօր Թուրքիայում հայերի, հայ մարդկանց հետ խնդիր ունեցող ոչ մեկը չկա։ Բայց երբ խոսակցությունը սկսվում է, դուք ցեղասպանությունը պետք է ճանաչեք։ Մտածմամբ Թուրքերի հպարտությունն ու պատիվը վիրավորվում է, եւ շատ տարօրինակ են արձագանքում։ Իրավացի են, ոչ։ Բայց վստահ յեգեք դոքշատ լավ է ք турքեր են խոսում։ Շնորհակալ եմ։ Մշտապես գնում գալիս եք, բայց ես գիտեմ Հայաստան մի քանի անգամ աիցելելով ու մարդկանց այդ խոսելով գիտեմ։ Թուրքիքեր པ་րից, Թուրքիայի քաղաքացիներից խուսափող վախեցող դեմարդեմ հանդիպելուց խուսափող շատ մարդիկ կան։ Մի վախեցեք, եկեք հանդիպենք։ Թուրքերը հայերին ատում են կամ ցանկանում են վնասել չկա նման բան դա առասպել է անցյալում թույլ տրված սխալներ կան սխալ հիմնովին արված սխալ կա եւ ես ամբողջությամբ աջակցում եմ որเปզի թուրքերը սրա հետ առերեսվեն բայց եւ այնպես ցանկանում եմ որ հայերն արդեն այս վախով ապրելու փոխարեն 2022 թվականին այսօրվա թուրքի հետ հանդիպեն ու իրար ձեռք սեղմեն հուսամ горծ ընդհանցն այդ ուղությամբ կգնա ումարիմ işler oraya doğru gider Շատ շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ։ Ալիկ Մեդիա Ալիկ Մեդիայի հարցակող մեր հյուրը լրագրող Գրող Ջանսու Ճամլըբելներ։ Կհանդիպենք։